Բարի երեկո, բարի գալուստ Թայլուր, ես Աննա Թարասյանն եմ, ծանոթացեք մեր հիմնական թեմաներին։ Զգուշացեք ամառային հրդեհներից, կրակը նոր տարածքներ է գրավում Երևանում, երկու օրում ավելի քան 50 հեկտար։ Պետք է ուշադիր լինենք, չկերտենք առաջինում մեր շրջապատը։ Սպիտակ ստրկություն կամ տրաֆիկինգ, դեպի ուր են մարդկանց արտահանում Հայաստանից, ինչ է անում կառավարությունը։ Միացյալ Նահանգները միանշանակ գոհ են տարվող աշխատանքներից։ Նրանց հայրիկը նախագահ է, ինչ կեղծարարություններով է հարստություն կուտակում Ալիևների տոհմը։ Մալականներ, մեր անծանոթ հայրենակիցները, ինչ է թաքցնում ֆիալետևոն, ինքնամփոփ ու աշխատասեր գյուղի գաղտնիքները։ Մաթեմատիկա ու ռուսերեն շատ եմ սիրում, բայց այգում աշխատել ավելի շատ։ Թուրքիան հավատալի դժվար ճանապարհներով, եւս մի քանի ծովային հանգույց Հնդկական օվկիանոսում եւ Արմենիան կհասնի Կալկաթա, ասիական աշխարհամասի հնագույն հայկական քաղաքը։ Վաղը Հայաստանի նախագահը կմեկնի Ուկրաինա։ Այցը պաշտոնական է Յանուկովիչի հրավերով օրակարգը հագեցած։ Հանդիպումներ նախագահի եւ Գերագույն Ռադայի ղեկավարի հետ վարչապետի պաշտոնակատարի ուղեկցությամբ էլ Սերժ Սարգսյանը կայցելի Ուկրաինայի առևտրարդյունաբերական պալատ։ Սպասվում է հանդիպում նաեւ հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Դե իսկ այցի ու հանդիպումների արդյունքների ամփոփումը Սարգսյան Յանուկովիչ համատեղ մամուլի ասուլիսին։ Այսօր Հանրապետության նախագահի տարեդարձն է, ծննդյան 57 տամյակը Սերժ Սարգսյանը կնշի տանը, ինչպես միշտ, ընտանիքի հետ։ Նախագահին հեռախոսազրույցի ընթացքում շնորհավորել եւ բարեմաղթանքներ է հղել Ռուսաստանի գործընկերը։ Արդեն շնորհավորական ուղերձում Դմիտրի Մեդվեդևը նշում է, Հայաստանը վստահորեն շարժվում է պետականաշինության սոցիալ-տնտեսական բարեփոխումների միջազգային դիրքերի ամրապնդման ուղիով։ Հանրապետության կայուն եւ աստիճանական զարգացումը իրապես ձեզ հեղինակավոր քաղաքական գործ չի համբավի է արժանացրել։ Մեծ հարգանք է ներշնչում ձեր անձնական նշանակալի ներդրումը հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների զարգացման գործում։ Կանոնավոր եւ արդյունավետ շփումների ընթացքում ձևավորված մթնոլորտը նպաստում է երկկողմ եւ տարածաշրջանային օրակարգի հարցերի լայն շրջանակի կառուցողական քննարկմանը։ Բազմաշերտ միջպետական կապերի խորացման, տնտեսական գործակցության զարգացման ուղղությամբ երկկողմ տրամադրվածությունը տարածաշրջանային միավորումների շրջանակում սերտ կոորդինացիան հայ-ռուսական ռազմավարական գործընկերության հետագա ամրապնդման եւ Անդրկովկասում կայունության ու խաղաղության պահպանման կարեւորագույն գործոն են, վստահություն է հայտնում Ռուսաստանի նախագահը։ Հայլուրը եւս շնորհավորում է Հանրապետության նախագահին ծննդյան տարեդարձի կապակցությամբ, մաղթում քաջառողջություն եւ մեծ կամք դիմագրավելու երկրի եւ ժողովրդի առջեւ ծառացած փորձություններին ու մարտահրավերներին։ Հայաստանի վարչապետը վստահ է, շատ շուտով բիզնեսից մինչև գիտություն, պետական կառավարում եւ գեղեցիկ արվեստներ բոլոր ոլորտներում կհայտնվեն պրոֆեսիոնալներ, իսկական ու երիտասարդ։ Գիտելիքահեն ապագայի մասին Եղեգնաձորի գիտելիք համալսարանում գործադիրի արտագնանիստը Վայոց Ձորում էր, ուշադրության կենտրոնում մարզն իր հոգսերով, ներուժով ու զարգացման խոստումնալից հեռանկարներով։ Մարզի ենթակառուցվածքների զարգացման համար այսօրվանից էկոնոմիկայի նախարարն անձամբ է պատասխանատվություն կրում։ Մինչև արտագնանիստը վարչապետը այցելեց մարզի Արփի և Աղավնաձոր համայնքներ, այստեղ անցյալ տարվանից սկսել են իրականացնել գազիֆիկացման աշխատանքներ։ Վերափոխված նախագծով նախատեսվում է Իրան-Հայաստան գազատարից կատարել գազի ընդունում։ Գազաբաշխիչ կայանը կառուցվել է, սարքավորումները տեղադրվել, ընթացքի մեջ է բարձր ճնշման գազատարի շինարարությունը։ Վայոց Ձորի ճանապարհաշինարարները մի ամբողջ տեխնիկական համալիր են հանել գործի։ Պետք է զբոսաշրջության համար այս երուն շրջանում արագ վերականգնեն Երևան Մեղրի միջպետական ճանապարհի Չիվա Ելփինի սողանքից կաթված ահար հատվածը։ 60 մետր երկարությամբ սողանքային հատվածում հողային հենապատի ամրացման աշխատանքներ են ընթանում։ Ժամանակացույցով տված է 2 ամիս, բայց կաշխատենք 1 ամսում աշխատանքներն ավարտել։ Թեյի սարի ծաղիկներ, անարատ մեղր, տնական օղի ու 3 տեսակի գինի է առաջարկում տիկին Անահիտը։ Ամենահարմար սեզոնն է, անցնող դարձողները մեքենաներն այստեղ արգելակում են Վայոց Ձորի ծիրան գնելու համար։ Ճանապարհի վերականգնումը զբոսաշրջիկներից ավելի տիկին Անահիտին է անհրաժեշտ։ Եղեգնաձորի գիտելիք համալսարան կառավարության անդամներից առաջինը շտապել է տարածքային կառավարման փոխնախարարը։ Առիթը արտագնանիստն է, որում մեծ է իրենց նախարարության պատասխանատվությունը։ Պակաս կարևոր չէ նաև Վաչե Տերտերյանի ներկայացրած հարցը. տարածքային զարգացման հայեցակարգն է ներկայացրել կառավարության հավանությանը։ Մինչև այժմ մարզային բազմաթիվ ծրագրեր են իրականացվել, ժամանակն է մշակել մարզերի զարգացման համալիր մոտեցումը։ Հայեցակարգով տրվում են պատասխաններ հետևյալ հարցերին. ինչ քաղաքականություն և ինչ մեթոդոլոգիա կիրառել, որպեսզի ապահովել
մեր մարզերի միջև եղած որոշակի անհամաչափություններ կապված եւ տնտեսական եւ սոցիալական իրավիճակի եւ ենթակառուցվածքներով ապահովվածության։ Վայոց Ձորցիներին անհանգստացնող խնդիրների առաջին հորիզոնականում աշխատատեղերն են ապա ճանապարհների վիճակը։ Դրանում վարչապետը համոզվել է Եղեգնաձոր տանող ճանապարհով անցնելուց հետո։ Ամենահին կոշիկը հայտնաբերելուց հետո Վայոց Ձորը իր ուրույն տեղն է զբաղեցնում համաշխարհային հնագիտական ու զբոսաշրջային քարտեզի վրա։ Մարզը, սակայն, զբոսաշրջային ներուժը դեռ չի կարողանում լիարժեք իրացնել։ Վարչապետն Էկոնոմիկայի նախարարին հանձնարարեց ենթակառուցվածքների զարգացման առաջարկներ ներկայացնել։ Մինչև նիստը կատարված ուսումնասիրություններով մարզի բնակիչների դժգոհությունները շատ են բուժհաստատությունների մատուցած ծառայություններից։ Բուժհաստատությունները բավարար են, բայց մատուցվող ծառայությունների վերաբերյալ քաղաքացիների կողմից կան դժգոհություն։ Հանձնարարական ներդրվում առողջապահության նախարարին պարզել պատճառները կոնկրետ այդ ծառայությունների մատուցման ոլորտում ինչ անելիքներ ունենք և ներկայացնել առաջարկությունների։ Հայաստանի արտաքին պարտքը ՀՆ-ի 44%-ն է, ցուցանիշն ըստ ֆինանսների նախարարի սարսափելի չէ և պարտքը կառավարելի է։ Պարտքի զգալի բաժինը ներառված է տնտեսությունը վարկավորող ծրագրերում, բեռն ընկնում է տնտեսվարողների վրա։ Ծրագրերը հաջող ընթացք ունեն, իսկ անհաջողակները դուրս են մղվելու վարկային պորտֆելից։ Նույնիսկ Վաչե Գաբրելյանի խոսքով մեր երկիրը կարող է պարտքն ավելացնել։ Խոսքը չի վերաբերում, որ մենք ցանկացած պարտք պետք է վերցնենք, խոսքը չի վերաբերում, որ մենք չպետք է ուշադիր լինենք արդյունավետ կառավարելու։ Խոսքը չի վերաբերում, որ մենք պետք է թուլանանք և ասենք, գիտեք ինչ, ընդհանրապես խնդիր չունենք։ Մենք ունենք պարտք, որը զգալի է մեր երկրի համար, որը արդյունավետ պետք է կառավարվի, սակայն կայունության տեսակետից այն խնդրահարույց չէ։ Արդյունավետ կառավարելու նպատակով է գործադիրը հավանություն տվել պարտքի կառավարման 2012-2014 թվականների ռազմավարական ծրագրին։ Հանրությունը պետք է իրազեկ լինի, ինչ տրամաբանությամբ է պարտք վերցնում պետությունը և ինչպես կառավարում։ Կառավարության անդամները Վայոց Ձորից հեռացան վիճակագրական թարմ տեղեկություններով։ Սպառողական շուկայում հունիսին մայիսի համեմատ 1.4% գնանկում է արձանագրվել։ Ըստ վարչապետի, մոտենում են կենտրոնական բանկի ծրագրած գնաճի մակարդակին, հուլիսին ևս կունենան գնանկում։ Արմինե Պետրոսյան, Տիգրան Բաբայան, Հայլուր։ Մեկ այլ գեղատեսիլ մարզում, Լոռիում, Հայլուրին ամառային առօրյա հոգսերի ու հաջողությունների մասին են պատմել Հայաստանի գյուղաբնակ մալականները։ Երկու դարի առաջ Ֆիալետովը և Լերմոնտովը գյուղերը հիմնադրած այս մարդիկ, թեև մեր մեջ են ապրում ու մեր կողքին, բայց կրոնական հայացքների բերումով պարփակված են։ Այլ ազգիների հետ շփումը զուսպ է, նկարահանվել գրեթե չեն համաձայնում։ Մալականների հայտնի ու անհայտ համայնքը փոքրից մեծ սովորույթներով ու կենցաղով բացառիկ աշխատասիրության օրինակներով դիտեք Կիրակնորյա Հայլուրի թողարկմանը։ Քիչ առաջ Ազատության հրապարակում ավարտվեց Հայազգային կոնգրեսի հանրահավաքը, մանրամասները կներկայացնենք մեր այս թողարկման ընթացքում։ Խորհրդային տարիների Դեմիրճյան Խնձորի այգիներից հետո առաջին անգամ Հայաստանը պատրաստվում է պտղատուների զանգվածային ծառատունկի, հեկտարի վրա 1500 ծիրանենի կամ դեղցենի, տեղ-տեղ 200 ընկուզենի, իսկ 2 միլիոն դոլար արժողությամբ հայկական միրգ ծրագրով 6 մարզում առաջիկա 3 տարում պետությունը կստեղծի 306 հեկտար այգի, մոտ 5 միլիոն դոլարը կֆինանսավորի Դանիան։ Բարձր բերքատվությամբ նոր այգիներ հիմնելու նպատակով պետությունը մի քանի տարով կվարձակալի գյուղացու հողը, բերքի հաշվին 7-8 տարում կփակի ծախսը և այգին կվերադարձնի հողագործին։ Մեզ մոտ այսօր ուժեղ հրդեհ էր, այրվել են հանրային հեռուստաընկերության շուրջ այգու խոտերն ու ծառերը։ Ըստ արտակարգ իրավիճակների նախարարության հրդեհված տարածքը 1000 քառակուսի մետր է։ Իսկ երեկ ու այսօր հրդեհ է բռնկվել Դալմայի այգիներում, Ջեկի տարածքում, Թումանյանի զբոսայգում, նաև Երևան-Սևան ավտոմայրուղու 14-րդ կիլոմետրի տարածքում։ Ընդհանուր հաշվով հանրապետությունում վերջին 2 օրերին բռնկվել է մոտ 53 հեկտար խոտածածկ տարածք ու այգի։ Բոլոր հրդեհներն էլ մարվել են հրշեջ փրկարարների ուժերով։ Արևը իրազդեցությունը թողումը կարող է, հիմա ասենք, մարդու գործոն էլ չլինի, մի փոքր ապակու կտոր լինի, դրանից էլ բռնկվի, էլի պետք է ուշադիր լինենք, չկեղտոտենք առաջինում մեր շրջապատը։ Վերջին ամիսների ընթացքում Նաիրիտի շարունակական պարապուրդի և պարտքերի կուտակման արդյունքում ձեռնարկության բաժնետերերի արտահերտ ընդհանուր ժողովը բավարարել է ընկերության գլխավոր տնօրենի հրաժարականի դիմումը։ Ժողովի որոշմամբ երամսյա ժամկետով ընկերության գլխավոր տնօրենի պաշտոնակատար է նշանակվել Նաիրիտ տնօրենի առաջին տեղակալ գլխավոր ինժեներ Հովիկ Հախինյանը։
Արդեն նախկին տնօրեն Վահան Մելքոնյանը Նաիրիտը ղեկավարում էր 2008-ից։ Հիշեցնեմ, որ Վահը լրանում է ձեռնարկության կառավարչի համար հայտարարված միջազգային մրցույթի վերջնաժամկետը և էներգետիկայի նախարարությունը պետք է ամփոփի մրցույթի արդյունքները։ Ձեռնարկությունը վերջին ամիսներին պարապուրդի է մատնված հոսքագիծն անջատված է, գործարանը աշխատավարձի պարտքեր ունի, ինչպես նաև էներգետիկներից խոշոր պարտքեր է կուտակել սպառած գազի դիմաց։ Թուրքիան և Արաբական Միացյալ Էմիրությունները շարունակում են մնալ այն երկրները, որտեղ ամենից հաճախ են տրաֆիկինգի ենթարկվում հայաստանի քաղաքացիները։ Այսօր հայտարարեց տրաֆիկինգի դեմ պայքարի ազգային խորհրդի ընկից աշխատանքային խմբի ղեկավարը։ ԱԳՆ Պաշտոնյան նշում է, այս տարվանից այդ երկրների շարքում հայտնվել է նաև Գերմանիան։ Վահրամ Կաժոյանը վստահեցնում է, մեր երկրի իշխանությունները պայքարում են տրաֆիկինգի դեմ։ Ինչ վերաբերում է պետքարտուղարության հունիսի 27-ի զեկույցին, որը անբավարար գնահատեց Հայաստանի ջանքերը տրաֆիկինգի դեպքերի բացահայտման ուղղությամբ, Կաժոյանը նշում է, այլ շփումներում ամերիկացիների գնահատականները այլ են լինում։ Մեր անմիջական շփումների ժամանակ նշում եմ, Միացյալ Նահանգները միանշանակ գոհ են տարվող աշխատանքներից, գոհ են ֆորմատներից, որոնք կան այսօր, միևնույն ժամանակ նշում են իրենք էլ պարբերաբար մեր ուշադրությունը հրավիրում են այս կամ այն դեպքի վրա։ 2.5 տարվա աշխատանքից հետո այսօր հայտարարվեց Հայաստանի Պաշտպանության ռազմավարական վերանայման աշխատանքի ավարտը։ Միջգերատեսչական հանձնաժողովի ամփոփիչ նիստը Պաշտպանության նախարարությունում էր։ Ռազմավարական վերանայման նպատակն է ապահովել կապը սպառնալիքների բացահայտման, դիմագրավման համար անհրաժեշտ ռազմավարության մշակման և բյուջետավորման աշխատանքների միջև։ Վերանայման առանձին փուլերում բացահայտվել են երկրի արտաքին և ներքին բազմաթիվ սպառնալիքները։ Սկսած հարևան պետության կողմից լայնածավալ պատերազմից, հարևան երկրում հակամարտություններից և վերջացրած տեխնացի նաղետներով և ժողովրդագրական ցուցանիշների անկումով։ Այնուհետև կատարվեց այդ սպառնալիքների վերլուծություն, Հայաստանի վրա դրանց ազդեցության չափի, սպառնալիքի իրականացման հավանականության և դրան հակազդելու մեր ունակության առումներով։ Կատարված հսկայածավալ աշխատանքի արդյունքում մենք ունենք իրոք ժամանակակից պահանջներին համապատասխան մի համակարգ, որը ի վիճակի է դիմակայելու բոլոր այն հնարավոր սպառնալիքներին և մարտահրավերներին, որոնք առկա են։ During our engagements, Մեր ներգրավման ընթացքում հայկական անձնակազմը իրավամբ ցուցաբերել է և քննադատական, և հետազոտական մոտեցումներ։ Փոփոխությունները չեն ընդունվել իրենց անվանական արժեքով կամ նշանակությամբ, այլ կատարվել են որոնողական քննարկումներ։ 88-ի մայիսի 28-ին նա առաջինը բարձրացրեց հայոց եռագույնը, 2 տարի անց սողվեց հայրենիքի սահմանները պաշտպանելիս։ Մովսես Գորգիսյանն այսօր կդառնար 50 տարեկան։ Ազատամարտի հերոսին մտերիմները հիշում են ոչ միայն որպես պատասխանատու քաղաքացի, առաջադեմ մտավորական ու համարձակ ընկեր, նա նաև իսկական արտիստ էր, կերպարանափոխվելու հզոր դիապազոնով, հին ու բարի կերպարները նորովի կերտելու իր ձեռագրով։ Գորիսում ազգային հերոս Մովսես Գորգիսյանին հիշում են որպես դերասան։ Այստեղ հպարտանալու առիթ ունեն անկախության ջահագիրը 1986-87 թվականներին Գորիսյան բեմում փայլել է նաև դերասանական տաղանդով։ Հեշտությամբ կերպարանափոխվում էր արքայից Մուրացկանի, խաղում թե կատակերգություններում և թե դրամաներում։ Կինը Ռուզան Գորգիսյանը, որ նույնպես մանկավարժական ինստիտուտի մշակույթի ֆակուլտետի շրջանավարտ էր, ամուսնու համակուրսեցին հաճույքով է հիշում իրենց կենսագրության Գորիսյան հատվածը, որ թատրոնի հետ է կապված։ Սովորաբար մեզ թվում է, որ եթե մարդը ազգային գործիչ է, այլ նախասիրություններ չունի։ Միշտեր Մովսեսը հրաշալի խաղում էր կոմսի դերը, իսկ կոմսը կաշառակեր էր։ Խաղում էր Ռոբերտի դերը, որը պարզապես անարակ զավակ էր։ Այսուհետ Գորիսի Վաղարշ Վաղարշյանի անվան պետական դրամատիկական թատրոնում կգործի ազգային հերոսի անունը կրող դահլիճ, որտեղ կկազմակերպվեն մոնոներկայացումներ, արվեստի գործիչների հետ հանդիպումներ, շաբաթ-կիրակի օրերին մանուկների համար կցուցադրվեն հեքիաթներ։ Առաջին դեպքն է, երբ ասեք ազգային Հայաստանի Հանրապետության ազգային հերոս ունեցել ենք և որը եղել է մեր դերասանը, աշխատել է Գորիսի թատրոնում։ Այսօր իր վերադարձը մեր նորից իր տունը, երևի սա հենց այսօրվա խորհուրդն է։
Անկախության գաղափարագրի 50-ամյա հոբելյանին ընդառաջ նրա անունով դահլիճ բացելու նախաձեռնությունը Մովսես Գորգիսյան բարեգործական հիմնադրամինն է։ Նպատակը մարզային մշակութային կյանքի ներդրում ունենալուց զատ նաև սերունդներին գորգիսյանական գաղափարներով դաստիարակելն է։ Գաղափարագից ընկերները հպարտությամբ են հիշում նրա խոսքերը, խոսքեր, որ հետո պիտի դառնային ապրելակերպ ու ուղենիշ սերունդների համար։ Անկախության համար պետք են զոհեր, պետք են նահատակություն։ Ես այն ժամանակ մտածում էի, որ սա պարզապես խոսքեր են, բայց հետագայում իրեն խոսքերը իրոք դարձան գործ, դարձան արժեք։ Շատերը ներկայացնում են Մովսեսին առանց իմանալու Արցախյան ազատամարտի հերոս, չգիտեմ, լավ զինվոր եւ այլն եւ այլն։ Իհարկե Մովսեսը հոգով զինվոր էր, բայց Մովսեսը առաջին հերթին ազգագրական պայքարի մարտիկ էր, մերորյան նժդեհն էր։ Կեցե այն Հայաստանը, որ վաղն է գալու, ասում էր Մովսես Գորգիսյանը ու երազում ազատ անկախ Հայաստանի մասին։ Առաջինն էր, որ անկախության հրապարակում 1988 թվականի մայիսի 28-ին բարձրացրեց հայոց եռագույնը։ Հայաստանի անկախ հանրապետությունը իրողություն է, սակայն գաղափարագից ընկերների խոսքով 1990 թվականին Երասխավանում Թշնամու գնդակից նահատակված հերոսի երազած Հայաստանն ունենալու համար դեռ անելիքներ կան։ Արցախյան կռիվը չեն ավարտել։ Այսօր թվում է, թե մենք դոպում ենք տեղում, բայց այդպես չէ։ Մենք հարատևելու ենք, ապրելու ենք Մովսես Գորգիսյանի դասերը, մեծ արժեք ու նշանակություն ունեն։ Այսօրվա սերունդը իրոք գնում է այդ ճանապարհով։ Աննա Ավետիսյան, Արտակ Աղաբեկյան, Հայլուր։ Կազանյան հանդիպում առաջընթաց չարձանագրեց։ Պատճառն ըստ ազգային ժողովում նախագահի ներկայացուցչի երկու կողմերի տարբեր տեսակետներն են եւ դա շարունակվում է 17 տարի։ Գառնիկ Սագուլյանը պարզաբանում է. Ղարաբաղյան հարցում քաղաքական լուծում չի գտնվել, որովհետեւ ոչ հակամարտող կողմերը, ոչ էլ խնդրի կարգավորման գործում ներգրաված տերությունները չեն գտել բոլորին բավարարող տարբերակ։ Ըստ նրա, Ղարաբաղյան խնդրի կարգավորման վերաբերյալ Հայաստանում կա երկու հիմնական տեսակետ, առաջինը, որ գործել է մինչև 1995-ը, եթե Հայաստանը գնար զիջումների, Ադրբեջանն էլ կզիջեր եւ հնարավոր կլիներ լուծել խնդիրը։ Երկրորդ տեսակետի կողմնակիցները վստահ են, որևէ զիջման պարագայում այս խնդիրը չի կարող լուծում ստանալ։ Գառնիկ Սագուլյանը արձանագրում է, ցանկացած զիջման պարագայում Ադրբեջանն իր դիրքորոշումն ավելի է կոշտացրել եւ անցել ագրեսիվ հայտարարությունների։ Հայաստանի հաջորդ քայլը Ղարաբաղը դարձնել բանակցային կողմ։ Արցախի կարգավիճակի հստակեցումից հետո միայն կարելի է խոսել մնացած խնդիրների մասին, վստահ է Գառնիկ Սագուլյանը։ Այսօր Հայաստանի Հանրապետության դիրքորոշումն է, եւ եթե Ադրբեջանը նպատակ ունի ձգձգելով բանակցությունները, ավելի կոչ դիրքերից հանդես գալով, Հայաստանին կարող է ստիպել, որ Հայաստանը գնա արդեն ստրատեգիական խնդիրների առումով զիջումների, ապա կարծում եմ Ադրբեջանի ջանքերը իզուր են, եւ Հայաստանը այն զիջումները, որ կարող էր անել մինչեւ այսօր, արել է, հասել ենք մի սահմանի, որից հետո արդեն մենք ուղղակի արցականի տակ կդնենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գոյություն։ Ալիևների հարստության նոր մանրամասներ Ազատություն ռադիոկայանի ադրբեջանական ծառայությունից։ 2006-ից գործող Ազերֆոն բջջային օպերատորի հիմնադիրների մասին ռադիոկայանը ձեռք է բերել փաստաթղթային ապացույց։ Պարզվում է, Ազերֆոնի 72%-ը պատկանում է Պանամայում գրանցված 3 ընկերության։ Ըստ Պանամայի պետրեգիստրի պաշտոնական տվյալի, 3 ընկերությունների հիմնադիրն են Իլհամ Ալիևի դուստրերը՝ Արզու և Լեյլա Ալիևաները։ Բիզնես գործընկեր նշված է Ադրբեջանի առաջին տիկին Մեհրիբան Ալիևա անունը։ Մինչդեռ Ադրբեջանի պատկան մարմինները հրաժարվել են հայտնել հիմնադիրների անունները, ավելին կեղծել են նրանց ցանկը, ընդգրկելով գերմանական Siemens-ին, որը երկու անգամ հերքել է այս լուրը։ Ազերֆոնը հաջողականություն է ստացել օրենքի խախտումով առանց մրցույթի եւ առաջինն է ստացել 3G ցանցի լիցենզիա, մնացած երկու օպերատորները տարիներով դեռ սպասում են։ Հիշեցնեմ, որ Ազատություն ռադիոկայանը գործում է Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի ֆինանսավորմամբ։ Իսկ Ուկրաինայի նախկին պաշտոնյաների կապիտալները արդեն այսպես ասած ճաղերի ետևում են։ Գլխավոր դատախազությունը կալանքի տակ է վերցրել նախկին վարչապետ Յուլիա Տիմոշենկոյի եւ ներքին գործերի նախկին նախարար Յուրի Լուցենկոյի բանկային հաշիվները եւ ունեցվածքի մի մասը։ Պաշտոնը չարաշահելու եւ պետական միջոցները յուրացնելու համար մեղադրվող Լուցենկոյի սառեցված հարստությունը մոտ $200,000 է։ Տիմոշենկոյի ֆինանսական կարողության մասին ոչինչ չի նշվում։ Նախկին վարչապետին մեղադրում են 2009-ին Ռուսաստանի հետ անօրինական գազային գործարք կնքելու համար։ Գլխավոր դատախազության տվյալով Տիմոշենկոն պետությանը հասցրել է
200 միլիոն դոլարի վնաս։ Կապույտ վառելիքի արքայադուստրը դատավարությունը համարում է քաղաքական, դատապաշտպանները նշում են, մեղավոր ճանաչվելու դեպքում նրանց սպառնում է 7-ից 10 տարվա ազատազրկում։ Սկանդալային ամպեր Ռումինիայի նախագահի գլխին։ Տրայան Բասեսկուն հայտարարում է 1941-ին նա ֆաշիստ բռնապետի պես կկարգադրեր ռումինացի զինվորներին պատերազմի դուրս գալ խորհրդային միության դեմ։ Նախկին թագավոր Միխայլ ըստ Բասեսկու Ռուսաստանի ծառան էր։ Հունիսի 22-ին երկրորդ աշխարհամարտի մեկնարկի 70-րդ տարելիցի օրը արված եւ միայն այսօր մամուլում հայտնված հայտարարությունն առաջացրել է Ռուսաստանի արտգործնախարարության զայրույթը։ Դիվանագետները քննադատել են Բասեսկուին Հիտլերին պաշտպանելու համար եւ քաղաքակիրթ Եվրոպային կոչ արել համապատասխան գնահատական տալ այդ անթույլատրելի արարքին։ Պատրաստ է, բայց գաղտնի է պահվում։ Լիբանանի նախկին վարչապետ Ռաֆիկ Հարիրի իսպանության գործով ՄԱԿ-ի հատուկ տրիբունալի մեղադրական վճիռը։ Փաստաթուղթը կհրապարակվի, եթե մեկ ամսվա ընթացքում մեղավորները չձերբակալվեն։ Լրագրողներն արդեն պարզել են, մեղադրյալները 4-ն են, բոլորը լիբանանցի, նրանցից 2-ը Հզբոլահ շարժման բարձրաստիճան ներկայացուցիչ։ Իր առաջնորդներին ներկայացված մեղադրանքը Հզբոլահը կմեկնաբանի վճիռին ծանոթանալուց հետո միայն։ Միջազգային դատարանն ըստ Հզբոլահի գործի Միացյալ Նահանգների եւ Իսրայելի ձեռքում։ Վերլուծաբանները չեն բացառում, որ դատավճիռը կարող է միջկրոնական բռնությունների ալիք հրահրել։ Բյուջետային ծախսերի կրճատման եւ հաստատված ծրագրի իրագործման գործընթացը քննարկելուց հետո հույն օրենսդիրներն ուսումնասիրում են ոչ պակաս քննդրահարույց մի փաստաթուղթ՝ պետական սեփականության մասնավորեցման օրենքը։ Մասնավոր ձեռքերում կարող են հայտնվել պետական խոշորագույն ակտիվներ, ինչպես օրինակ էներգետիկ ընկերությունն է։ Պետությունը հույս ունի դրա դիմաց ստանալ 50 միլիոն եվրո։ Օրենսդիրների որոշմանը սպասում են Աթենքի կենտրոնը ողողած հույները։ Կեսօրից փողոցներում անդոր է, կրքերը սակայն ցանկացած պահի կարող են բորբոքվել։ Լուրջ օրեքշաբթի Բելարուսում առանց կարգախոսների եւ պահանջների Մինսկի կենտրոնում էր հավաքվել շուրջ 5000 մարդ, վանկարկումներին փոխարինել են ծափերը։ Իրավապահները սակայն բողոքի արտահայտման նման միջոցը չեն գնահատել, ցույցի մոտ 100 մասնակից, այդ թվում մի քանի լրագրող ձերբակալված են։ Մարդկանց բռնին ստեցրել են ավտոբուսներ եւ տարել անհայտությամբ։ Այս եւ նախորդ նմանատիպ ակցիայից հետո ծափողջունները Բելարուսում արգելված են։ Այսուհետև զանգվածային միջոցառումների ժամանակ ծափ տալ կարելի է միայն վետերաններին եւ զինվորներին։ Փակ դպրոցներ ու համալսարաններ, դատարաններ, պետական այլ կառույցներ, բրիտանացի պետծառայողները շուրջ 750,000 մարդ բողոքում են կառավարության կենսաթոշակային բարեփոխումների դեմ։ Գործադուլին են միացել օդանավակայանների, մաքսային եւ միգրացիոն ծառայության աշխատակիցները, ինչը սահմանափակել է ուղևորների շարժը։ Ուսուցիչների եւ դասախոսների համար այս գործադուլն առաջինն է վերջին 127 տարվա ընթացքում։ Նրանց չի գոհացնում թոշակի անցնելու տարիքային շեմը բարձրացնելու եւ կենսաթոշակային հատկացումներն ավելացնելու որոշումը։ Կառավարությունն արմիությունների նախաձեռնությունը համարում է անարդյունավետ եւ երկխոսության կոչանում։ Մաստակաց հանգստի է գնում Ռոբերտ Գեյցը, հունիսի 30-ը Միացյալ Նահանգների Պաշտպանության նախարարի վերջին աշխատանքային օրն է։ Նա գլխավորում է Պենտագոնը 2006-ից, հենց Գեյցի անվան հետ են կապում ամերիկյան վարչակազմի Իրաքում թույլտված սխալներն ու Գուանտանամոյի տխրահարչակ բանտի փակումը։ Այս առաջարկն ներկայացրել էր դեռ 2007-ին։ Պաշտպանական գերատեսչությունը Գեյցը գլխավորել է վերջին երկու նախագահների՝ Բուշ կրտսերի եւ Օբամայի օրոք։ Թոշակի անցնելուց հետո նախարարի պաշտոնում 67-ամյա Գեյցին կփոխ Խարինի 73-ամյա Լեոն Պանետան, որն այժմ ղեկավարում է հետախուզությունների կենտրոնական վարչությունը։ 1.5 տարվա գերությունից հետո ազատ արձակված ֆրանսիացի երկու լրագրողներն արդեն հայրենիքում են։ Ֆրանս 3 գործակալության աշխատակիցները խոստովանել են, թալիբներն իրենց երբևէ չեն սպառնացել ու չեն նեղացրել, բայց կենսապայմանները չափազանց ծանր են եղել։ Նշեմ, որ 2009-ի դեկտեմբերի 30-ին Կապիսա Լեռնային շրջանում նկարհանումների ժամանակ առևանգված լրագրողների ազատ արձակման գործընթացն անձամբ վերահսկել է Ֆրանսիայի նախագահը։ Թեև այսօր պաշտպանության կարիք ուներ հենց ինքը Սարկոզին, Ֆրանսիայի նախագահի վրա հարձակվել են։ Հարավային շրջանների քաղաքապետերի անսամբլեային մասնակցելու համար վրա ժամանած Սարկոզին մոտեցել է քաղաքացիներին, եւ այդ պահին մեկը կտրուկ քաշել է նրա ուձիքից։ Այնքան անսպասելի, որ Սարկոզին մի պահ կորցրել է հավասարակշռությունը։ Կարգազանցը ձերբակալված է։ Պետք է նշել, որ պետության առաջին դեմքերը վերջին շրջանում հաճախ են ենթարկվում նման հարձակումների։ Օրինակ 2009-ի դեկտեմբերին Միլանի հրապարակում հուշանվեր արձանիկով հարված էր ստացել Իտալիայի վարչապետը։ Բերլուսկոնին կորցրեց մեկ ատամ, ունեցավ ճարտված քիթ եւ վնասված ծնոտ։
Հաշված ժամերը Լեհաստանը կստանձնի Եվրամիության խորհրդի նախագահությունը։ Այս առիթով մեր հանրապետության հրապարակում սպասվում է լեհական երաժշտության երեկո։ Հուլիսի 1-ին Երևանյան շատրվանները կպարեն լեհական հին ու բարի երգերի, նաև նոր հիթերի ուղեկցությամբ։ Սկիզբը ուղիղ երեկոյան 9-ին։ Հատուկ անակնկալ փոքրիկների համար երեխաներին սպասում են լեհական քաղցրավենիք և սպիտակ ու կարմիր փուչիկներ։ Armenian շուտով խարիսխ կգցի։ Հայցովագնացները հասել են Շրի Լանկա։ Եվս մի քանի ծովային հանգույց Հնդկական օվկիանոսում ու մեր Արագաստանավը կհասնի Կալկաթա, ասիական աշխարհամասի հնագույն հայկական քաղաքը։ Մեսրոպ Մաշտոցի անունը կրող հայկական գիտական արշավախումն արդեն մոտենում է այս տարվա իր վերջին հանգրվանին։ Ծովային երթուղին սկսելով Ատլանտյան օվկիանոսից Արմենիա Արագաստանավը հատել է խաղաղ օվկիանոսի ջրերը։ Արդեն 8-ամսյա աշխարհաշուրջ գիտական ճանապարհորդության ընթացքում հանգրվանել հայ գաղթօջախներ ունեցող երկրների ափերին, ինչպես ընդգծում է արշավախմբի ղեկավար գրող հրապարակախոս Զորի Բալայանը, նավարկության ամիսներին հաղթահարել են բազմաթիվ փորձություններ և այժմ մոտեցել Հնդկական օվկիանոսում գտնվող Շրի Լանկա կղզի պետության ափերին։ Զորի Բալայանը պատմել, որ Մեսրոպ Մաշտոց արշավախմբի նախընտրած երթուղուն լավատեղյակ ծովագնացները զգուշացրել են, որ այն անցնում է գրեթե անհաղթահարելի հատվածներով և որ անհրաժեշտ է դրանք շրջանցել, սակայն հայ ծովագնացները գիտակցորեն անցել են նախատեսված ճանապարհով։ Այստեղ փոթորիկները այնպիսին էին, որ անընդհատ հանդիպական քանի դիպումներ, որ պիտի մենք փոխենք գալսը, փոխենք, ուրեմն զիգզագով գնանք, և դրամով շատ երկարացավ մեր ճանապարհը։ Ծովագնաց հրապարակախոսը նշում է, որ Արմենիայի շուրջ երկրյա նավարկությունն ինքնանպատակ չէ և ոչ էլ զուտ սպորտային արշավ։ Այն ծովագնացությունը Սփյուռքի աներևակալիորեն դժվար ճանապարհներով։ Մենք գիտեինք և պասսատների և հանդիպակաց հոսանքների և նույնիսկ ծովահենների մասին, պատմում է Զորի Բալայանն ու հավելում, որ այդ ամենը, սակայն, իրենց որևէ կերպ չշեղեց կանխորոշված երթուղուց։ Ծովագնացության այս հատվածում դժվարությամբ և ժամում 10 կիլոմետր արագությամբ Արմենիան հասավ Շրի Լանկա։ Այստեղից հայկական Արագաստանավ նուղությունը վերցնելու դեպի Հնդկաստանի հռչակավոր Կալկաթա քաղաքը։ Արջևում արդեն վերջի հատվածն է, որը մոտ 5000 մղոն, մոտավորապես 10000 կիլոմետր է, և ոչ մի տեղ մենք տանք չենք առնել, բայց այստեղ մենք դերաշատանք ունենք, պիտի ռեմոնտները վերջացնենք, և անպայման այցելենք Կալկաթա քաղաքը, որը 16-17-րդ դարերում անվանում էին հայկական քաղաք։ Կալկաթայից հետո արդեն Արմենիան ուղություն կվերցնի դեպի իր ձմեռային նավահանգիստը, դիմագրավելով բասցովին բնորոշ դժվարություններն ու ծովային արկածները, որոնք հաղթահարել է արշավախմբի ղեկավարի համոզմամբ արդեն փորձառու հայ ծովագնացների համար դժվար չի լինի։ Հայկ Հովանեսյան, Հայլուր։ Ապագա խորհրդարանում կհայտնվեն ՀՀԿ-ն, ԲՀԿ-ն և ՀԱԿ-ը, իսկ Հոյդանի շանսերը կմեծացնի, եթե միանա ազգային հռչակված մի քանի ուժերի հետ։ Տեսակետն այսօր հայտնեց քաղաքական տեխնոլոգիաների փորձագետ Կարեն Քոչարյանը։ Այնուամենայնիվ, առաջիկա խորհրդարանական ընտրությունները, նաև հայաստանյա ներքաղաքական իրադարձությունները փորձագետը բնորոշում է անկանխատեսելի բառով։ Ենթադրում է, առաջիկա խորհրդարանական ընտրությունները լավ առումով կտարբերվեն բոլոր նախորդներից, քանի որ հասարակությունը թելադրող է դարձել, ցինիզմի պիկը Հայաստանում անցել է։ ՀԱԿ-ի իշխանություն երկխոսությունը փորձագետի հիմնականում դրական էմոցիաներ է առաջացրել։ Հայաստանում էլ, ինչպես բոլոր երկրներում, մարդիկ ուզում են ապրել հանգիստ, առանց քաղաքականության։ Ըստ փորձագետի, կան, սակայն, քաղաքական գործիչներին գնահատելու զուտ հայկական մոտեցումներ։ Մենք փոքր ենք ու մի քիչ ավելի հարավային ենք, այսինքն տաքարուն ենք, բոլոր բնագավառները մի կողմ թողնենք քաղաքականությունը, մեր մոտ ինչի չի աշխատում շատ բաներ, որովհետև մենտալիտետային առումով մենք առաջի հերթին մարդկային ենք գնահատում, նոր պրոֆեսիոնալը։ Մարդկային առումով ընկալումը երեք նախագահներից, եթե մենք վերցնում ենք, հասարակության բանով, Սերժ Սարգսյանին ավելի լավն է, այս առումով իրա ռեյտինգը բարձր է։ Դա էլի եմ ասում, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, ինչ որ մարդկանց հետ շփվելու, հասարակության տարբեր խավերի հետ, սոցիալական տարբեր շերտերի հետ, մամուլից ստացած ազդակներից։ Ավելի քան 1 ամսյա դադարից հետո այսօր իր հերթական հանրահավաքներ հրավիրել արտախորհրդարանական ընդդիմությունը։ Հայազգային կոնգրեսի հանրահավաքն անցկացվել է Ազատության հրապարակում, այն վարել է Նիկոլ Փաշինյանը։ Իշխանությունների ներքին ու արտաքին քաղաքականության և երկրում ստեղծված սոցիալ-տնտեսական իրավիճակի քննադատական ելույթներով հանդես են եկել Սարգիս Հացպանյանը, Սասուն Միքայելյանը, ՀԱԿ համակարգող Լևոն Զուրաբյանը, Հանրապետություն կուսակցության առաջնորդ Արամ Սարգսյանը, Հայաստանի ժողովրդական կուսակցության ղեկավար Ստեփան Դեմիրճյանը, ՀՀՇ վարչության նախագահ Արամ Մանուկյանը։ ՀՀՇ ղեկավարն ասել է, որ վերջին տարիներին մեր երկրից մեծ թափ է ստացել արտագաղթը, ինչը ըստ ընդդիմադիր գործչի հազգային անվտանգության տեսանկյունից աղետաբեր է։
Հակհամակիրների առջև ելույթով հանդես է եկել Հայազգային կոնգրեսի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Արտախորհրդարանական ընդդիմության առաջնորդը շրջանցել է Արցախյան կառավարման ներկա փուլին եւ Կազանյան վերջին հանդիպմանը վերաբերող հարցերը, ինչպես ինքն է ձևակերպել Կազանյան հանդիպման վերաբերյալ բավարար տեղեկություններ չունենալու պատճառով։ Հակառաջնորդի ելույթում անդրադարձ է կատարվել երկու հիմնական թեմաների՝ Մարտի Մեկյան դեպքերին եւ դրանց բացահայտման ուղղությամբ իշխանությունների ձեռնարկած նոր քայլերին ու իշխանություն ընդդիմություն երկխոսությանը։ Անդրադառնալով Մարտի Մեկյան դեպքերին, Լևոն Տեր-Պետրոսյանն ասել է, որ եթե իշխանություններն իսկապես ցանկություն ունեն բացահայտել Մարտի Մեկյան դեպքերն ու պատժել մեղավորներին, ապա պետք է հետամուտ լինեն այդ իրադարձությունների դրվակ առ դրվակ հետաքննությանը։ Քանի դեռ Մարտի Մեկյան դեպքերի մեղավորները չեն կանգնել դատարանի առջև, ներազգային համերաշխության մասին խոսելն ավելորդ է, ասել է հակառաջնորդը եւ ավելացրել, որ այդ իրադարձությունների բացահայտումը ոչ այնքան արդարադատության, որքան քաղաքական խնդիր է, քանի որ հակառակ դեպքում, ըստ Լևոն Տեր-Պետրոսյանի, մեր երկիրն ապագայում ապահովագրված չի լինի նման անցանկալի զարգացումներից։ Անդրադառնալով արդեն ներքաղաքական ամենաքննարկվող հարցին՝ իշխանություն ընդդիմություն երկխոսությանը, Տեր-Պետրոսյանն ասել է, որ իշխանության հետ հնարավոր երկխոսությունը պետք է նպատակ հետապնդի հաղթահարել ներքաղաքական ճգնաժամը եւ երկիրը դուրս բերի ծանր սոցիալ-տնտեսական իրավիճակից։ Հակառաջնորդը մեկ անգամ եւս հայտարարել է, որ քաղաքական երկխոսությունն ավելի շատ ձեռնտու է հենց իշխանությանը, իսկ դրա ձախողումից ընդդիմությունը ոչ թե կտուժի, այլ ընդհակառակը քաղաքական վարկանիշի տեսանկյունից գուցե եւ կշահի։ Վերլուծելով նախագահ Սարգսյանի վերջին անդրադարձ արտախորհրդարանական ընդդիմության հետ երկխոսությանը, Լևոն Տեր-Պետրոսյանը վստահություն է հայտնել, որ պատվիրակությունների մակարդակով երկխոսությունն այնուամենայնիվ կկայանա։ Հակառաջնորդը բերել է փաստեր մեր երկրում արտահերտ ընտրություններ անցկացնելու օգտին եւ հայտարարել, որ իշխանությունները 1-2 ամսում պետք է կողմնորոշվեն արտահերտ ընտրությունների օգտին եւ համապատասխան որոշում կայացնեն։ Հակառակ դեպքում արտախորհրդարանական ընդդիմությունը արդեն սեպտեմբերին հանդես կգա առավել արմատական դիրքերից եւ կպահանջի ամբողջ քաղաքական իշխանության հրաժարականը։ Հաջորդ հանրահավաքի օր նշանակելով օգոստոսի 1-ը, հակառաջնորդն անդրադարձել է նաեւ այն հարցին, թե ինչ նպատակ է հետապնդում արտախորհրդարանական ընդդիմությունը քաղաքական պայքարի այս փուլում։ Մեր նպատակը ոչ թե անպայման իշխանության հասնելն է, այլ օրինական ընտրությունների միջոցով լեգիտիմ իշխանության ձևավորումը։ Եթե արդար ընտրությունների արդյունքում հաղթի որևէ այլ քաղաքական ուժ, այդ թվում թեկուզ ներկա իշխանությունը, մենք առաջինը կշնորհավորենք նրան։ Սկզբունքի տեսակետից դա կոնգրեսի եւ անձամբ ինձ համար գուցե ավելի մեծ հաղթանակ լինի, քան իշխանական աթոռներին բազմելը։ Սովորել անցյալից բացահայտել ապագան, այս խորագրով հոկտեմբերի 10-ից 11-ը Երևանում կանցկացվի հերթական Արմթեք 11 կոնգրեսը։ Ամենամյա ու թվով 4-րդը նվիրված է Հայաստանում բարձր տեխնոլոգիաների ոլորտի ձեռքբերումներին։ Նպատակն է աջակցել ոլորտի շարունակական զարգացմանը, միաժամանակ խթանելով միջազգային գործարար կապերի ամրապնդումը եւ ներդրումների հետագա աճը։ Համաժողովին կմասնակցեն 20 երկրի պատվիրակներ։ Ըստ կազմակերպիչների, Արմթեք կոնգրես 11-ը հնարավորություն կտա նաեւ հաստատել նոր գործարար կապեր եւ Հայաստան բերել նոր ներդրումներ։ Մենք ունենանք առանձին քննարկումներ կրթության, գործարար միջավայրի, հեռահաղորդակցության, ինչպես նաեւ տարածաշրջանային զարգացման, որը կդնի խնդիրներ ոչ միայն Հայաստանի տարածաշրջանների զարգացման համար, այնպես Հայաստանը կարող է հանդես գալ որպես տարածաշրջանային կենտրոն տեխնոլոգիաների բարձր եւ տեղեկատվական զարգացման ուղղությամբ։ Վերջին 20 տարում Հայաստանի մեծ ձեռքբերումներից մեկն էլ բարձր տեխնոլոգիաներն են։ Հուսով եմ, Armtech Congress 2011-ը եւս արդյունավետ կլինի։ Շուտով Հայաստանում կփայլի արհեստական ադամանդը։ Բյուրեղները սակայն ոչ թե նորաձևության համար են, այլ գիտության։ Դրանք կօգտագործվեն լազերային ֆոտոնիկական համակարգերում։ Խոսքը հեռահաղորդակցության օպտիկական սենսորների մասին է, որոնց միջոցով հնարավոր կդառնա ջերմաստիճանը չափել առավել մեծ տիրույթում։ Այս ամենը ստանալու համար Հայաստանի մանկավարժական համալսարանը ստորագրեց երկու պայմանագիր՝ Ակադեմիայի ֆիզիկական հետազոտությունների ինստիտուտի եւ ֆրանսիական ՄԵՑ-ի համալսարանի հետ։ Համատեղ լաբորատորիաները կպատրաստեն երիտասարդ գիտական կադրերի, հայ գիտնականները ուսումնասիրություններ կկատարեն նաեւ ֆրանսիական բուհերում։
Kita kartakan ha laboratoriae, na pet kez bagvi nor nuterov. Da hnaravutyun kta ureman mes nergravel voroshaki ureman finansakan michotsner. Hnaravutyun kta ureman frantsiakan kogmi laboratorianerum katarel hamapatasxan hetazotutyuner. Haikakan pari despana kırkınaki hobelar. Norar Mehrabiana tonume tsanandian 70 yev stegtsagortsakan kyanqi 50 amyaknere. Amenamets nvere maestroin matutsume barekamutyuna. Vastakavor kollektive ir himnadir Movses Khorenatsu shkhanashanakir Norar Mehrabiani tonu veratsume iskakan hravarutyan. Hulisi 1-in yev 2-sin hobelanakan hamergner. Operayin bemahartakum kparen evropakan tatronneri arachatar hayazgi artistnere, isk mehrabianakan siretsi yarastaran manrapatuma knerkayatsni shvetsaruhi Sarran. Իդեպ պարիտոնը իրականում նոր է սկսվում, հաջորդ տարի արդեն բարեկամությունը կնշի ստեղծման 25-ամյակը, 1987-ին ժողովրդական արտիստ Մեհրաբյանի նախաձեռնությամբ ու հայ համերգի տնօրենի աջակցությամբ ստեղծվեց բարեկամություն անսամբլը, անհրաժեշտ էր վերականգնել ու մոռացումից փրկվել բեմադրված ու սիրված պարերը, և հենց դա էլ դարձավ բարեկամության հիմնական նպատակը, բայց սա դեռ ամենը չէ. Աշխատելով միանգամից մի քանի հիմնական ուղությամբ, հայկական պար, աշխարհի ազգերի պարեր, դասական ու մոդեռն, Մեհրաբյանը ստեղծեց նոր ուղություն։ Արդեն 6 տասնամյակ շարունակ Հայաստանի ժողովրդական արտիստ Նուրայր Մեհրաբյանը պարբերաբար վերադառնում է հարազատ Երևանյան օպերայի բեմ, որում առաջին բեմը ունեցել է, երբ ընդամենը 10 տարեկան էր ու արդեն փոքրիկ դեր ուներ Սասունցի Դավիթ և Խանդուտ ներկայացման մեջ։ Որպես մենակատար, ապա նաև բեմադրող, Մոսկովյան մեծ թատրոնում և Պետերբուրգյան բալետային բեմահարթակներում հաջողություններից հետո կրկին այս բեմը վերադարձել, ինչպես տուն կվերադառնար։ 10 տարեկանից հետո այս թատրոնի հոտը, շունչը, ամեն ինչ ինձ հարազատ է, սա իմ տունն է եղել։ Մինկուսի Դոն Կիշոտում, Պրոկոֆիևի Ռոմեո Ջուլիետում, Խաչատրյանի Գայանեում և Սպենդիարյանի անվան թատրոնի բեմում դասական բալետի լավագույն մյուս պարտիաների կատարումները Մերաբյանի մենակատարի հրաշալի կարիերա պարգևեցին։ Ավելի ուշ նույն թատրոնի բալետային խմբի և Երևանի պարարվեստի ուսումնարանի գեղարվեստական ղեկավարի տասնամյա փորձառությունը տաղանդավոր մենապարողի նրա հեղինակությանը նաև լավ կազմակերպչի համարումը հավելեցին, սակայն Մեհրաբյանի երկրորդ ու անդավաճան սերը իր իսկ հիմնադրած բարեկամություն համույթն է։ Բարեկամությունը ստեղծվեց 1987-ին և նրա կայացման շրջանը համընկավ երկրի համար դժվար ու ցնցումներով լեցուն ժամանակներին։ Այդուհանդերձ Մեհրաբյանը հաջողեց ստեղծել ազգային պարը դասական խորեոգրաֆիայով ներկայացնելու նոր ուրույն ոճ, ու բարեկամությունը նոր ворակ ստեղծեց ժամանակակից ազգային պարարվեստում։ Հիմա արդեն համույթի տարբեր սերունդների պարողները փաստում են, այստեղ խաղի կանոնները թելադրում է Մեհրաբյանը։ Նա լավ ընկեր է, խստապահանջ ղեկավար ու պրոֆեսիոնալ նվիրումի հրաշալի օրինակ։ Հիմնադրման օրվանից իսկ սկսել ենք մենք մեր աշխատանքը, և ես շատ խորին ակնածանքով եմ վերաբերվում մարդ անձնավորությանը, Մեհրաբյան, արվեստագետ անձնավորությանը։ Ոչ միայն պարում ես, այլ ստանում ես մի ամբողջ կյանքի գիտելիք և կյանքի փորձ, իսկ նման մարդու հետ աշխատել արդեն մեծ պատիվակ։ Նորայր Մեհրաբյանի 70-ամյակին նվիրված հոբելյանական համերգում բարեկամությունը կներկայացնի լավագույնը, որ ստեղծվել է 24 տարում, ոչ միայն մեհրաբյանական 100 պարային մանրապատումների ընտրանին, այլև պրեմիերա Պոլովեցյան պարերը Բորոդինի Իշխան Իգոր օպերայից։ Սա իմ կյանքի երևի ամենամեծ հաշվետությունն է, որ ես պետք է տամ մեր ժողովրդին այն հանդիսատեսին, որ 24 տարի ինձ հետ է։ Իսկ ամենամեծ անակնկալը Եվրոպայից է։ Մյունխենի, Ցյուրիխի, Համբուրգի բալետային թատրոնների հայ մենակատարները Երևանում կներկայացնեն իրենց ուսուցչի Նորայր Մեհրաբյանի ամենահայտնի բեմադրությունները։ Նոնե Ալեքսանյան, Էդգար Դավթյան, Հայլուր։ Իսպանական վարդավար, իսպանացիները միմյանց ջրում են գինիով։ Գրեթե Բաքոսյան խրախճանքը իրականում սկիզբ է առնում միջնադարից, այս տարի հոսեց 50 տոննա գինի։ Минимум 50 тонн, а запасы постоянно подвозили на грузовиках в больших чанах.
Ֆուտբոլի Եվրոպայի լիգայի մեկնարկային խաղում Բանանցը զիջեց վրացական Մետալուրգին։ Հանրապետական մարզադաշտում կայացած խաղում Ռուստավի ֆուտբոլիստներից Կոբալյան 48-րդ րոպեին բացեց հաշիվը եւ անմիջապես էլ հեռացվեց խաղադաշտից։ Ստանալով թվային գերակշռություն հայ ֆուտբոլիստերին չհաջողվեց բեկել խաղի ընթացքը եւ պատասխան հանդիպումից առաջ Բանանցը հայտնվեց ծանր վիճակում։ Եվրոպայի լիգային մասնակցող մեկ այլ հայկական թիմ Ուլիսը Բուդապեշտում մրցում է հունգարական Ֆերենցվարոշի հետ։ Ընթանում է առաջին խաղը Կեսի 40-րդ րոպեն, հաշիվն այս պահին 0-0։ Հաճելի երեկո է, մաղթում մնացեք առաջինի հետ։ Հաջողություն։